Վերջին երկու տարիները փաստում են, Ադրբեջանը շարունակում է ռազմատենչ հայտարարությունները և փորձում է սահմանային լարվածությունը պահպանել։ Հակառակորդ պետությունը շարունակում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ նկարտումներ ունենալ, որոնք արտահայտվում են ագրեսիայով։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ևս մեկ անգամ ընդգծել է. Հայաստանի պահանջը շարունակում է նույնը մնալ. Ադրբեջանական զորքերը պետք է դուրս գան երկրի սուվերեն տարածքից։ Նկատի ունենք մայիսի 12-ից անցած տարի մայիսի 12-ից սկսած ներխուժումով Հայաստանի սուվերեն տարածքի օկուպացիան պետք է վերացվի և ադրբեջանական զորքերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Ախը քարտուղարը հիշեցրել է, հրադադարի պայմանավորվածությունը ձեռք է բերվել միջազգային գործընկերների շնորհիվ։ Նրանցից շատերը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստի ընթացքում դատապարտել են ադրբեջանի քայլերը, ադրբեջանին անվանել ագրեսոր։ Ակնկալիքներ կային նաև այլ պետություններից։ Դուք Ռուսաստանը նկատի ունեք չարտարածված ակնկալիքներ։ Ես նկատի ունեմ միջազգային հանրության այն անդամները, որոնք տարածաշրջանում պատասխանատվություն ունեն և պետք է ավելի մեծ ջանք գործադրեն, հրապարակային խոսեն և դատապարտեն Ադրբեջանի ագրեսիան։ Վերջին զարգացումները փաստում են, որ հրադադարի պայմանավորվածությունն ամեն վարկյան կարող է խախտվել Ադրբեջանի կողմից, իսկ արդյոք որևէ պայմանով է այն ձեռք բերվել։ Հայաստանը որևէ պայման չի քննարկել որևէ գործընկերոջ հետ և հրադադարը իրականություն է դարձել։ Ինչ վերաբերում է ստեղծված իրավիճակում ՀԱՊԿ-ի արձագանքին և կատարած աշխատանքին, Արմեն Գրիգորյանը նշել է, ՀԱՊԿ-ից այլևս հույս չկա։ Մեր ակնկալիքը որն է եղել և մեր հարցադրումը որն է եղել ՀԱՊԿ-ին դիմելու ժամանակ ձևակերպված, դա այն է Հայաստանին տրամադրել ռազմական և ռազմաքաղաքական օգնություն, որպեսզի Հայաստանի սուվերենությունը պաշտպանվի և Հայաստանի սուվերեն տարածքից ադրբեջանական զորքերը դուրս գան։ Պահանջը ՀԱՊԿ-ից դա եղել։ Մինչև այս պահը դա չի կատարվել, բնականաբար այս մասով չի կարող մեզ գոհացնել։ ՀԱՊԿ-ը չունի տնտեսական, սակայն ունի ռազմաքաղաքական գործիքներ, որոնցով կարելի է շատ հարցեր լուծել, իսկ եթե ոչ… Ինչ քայլերը ձեռնարկելու Երևանը ընդհանուր այսօր գիտե քնչում է այդ դաշինքը լքելու կոչ։ Այդ մասով պետք է ՀԱՊԿ-ը մտածի, ոչ թե Հայաստանը։ Հայաստանը ժամանելու Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին, իսկ թե ինչ ակնկալիքներ կան Փելոսիի այցից, ախը քարտուղարն ասաց, դրա մասին ավելի ուշ։ Աննա Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։